Բարի լույս, եթերում առավոտը Շանթումն է, այս տարվա վերջին 5-7-ին է, իսկ տարին կավարտվի ուղիղ 3 հորից։ Շատերը ասում են, որ պետք է այլ կերպ հաշվել, այսինքն այսօրվա օրն է հաշվել, ես էլ եմ այդ կապակցության վիճում, բայց այնքան վիճելու բան ունենք, որ եկ այս պատճառով չվիճեք։ Այո, մեկ օր։ Իսկապես 31-ին է նոր տարին, բայց ասեմ, որ մենք գալու ենք ձեզ հյուր այդ օրը, չնեղվեք, տոնական եթեր ենք ունենալու առավոտյան և կունենանք հիանալի զվարճալի հյուրեր, երաժշտություն, տոնական տրամադրություն, նվերներ, մի գուցե, եթե ինքներս մեզ խելոք պահենք, վերջը, ուզում ենք ձեզ ուղղակի հորդորել, որ Կիրակի առավոտյան նորից օրը սկսեք մեզ հետ միասին, այդ դեպքում հաջորդ տարին կլինի էլ ավելի ուրախ, ավելի բարի և բարի ճիշտ էմոցիաներով լի, այսպես կոչված, ասված։ Եվ հավելենք, որ ոչ միայն առավոտյան ծրագիրն է տոնական, այլ Շանթի եթերը հագեցած է լինելու, թե հաղորդումների տոնական հետաքրքիր լուծումներով, թողարկումներով, թե հայտնի սիրված դեմքերով, հումորով ու նաև ընտանիքով դիտելու կինո կլինի ամենաթանկ նվերը։ Այս ամենը ամսի 31-ին, իսկ հիմա առաջարկում եմ գնանք երաշտությամբ նշենք այսօրվա սկիզբը։ Իսկ հիմա ես չէ, ես բան եմ որոշել, ես քաղաքապետարանի վերջի հայտարարություններից հետո ասել են, որ 5 տարվա ընթացքում նոր կամուրջ է բացվելու Դավիթ Հաշենի կամուրջին զուգահեռ, փաստորեն Ռազդանի կիրճ եւս մեկ կամուրջ կունենա։ Հիմա ես ուզում եմ 5 տարվա ընթացքում ամեն օր ռադիոյով եւ TV-ում հիշեցնեմ այդ մարդկանց, որտեղ կարող են մոռանալ։ Խոստումի մասին։ Մետրոյի մասին մոռանում են ոնց որ բարբերաբար, դրա համար եմ ասում։ Խոստացել են 25 թվականին, ոնց որ թե 25-ին։ Մետրոն։ Ինչ երիտասարդ ես դու, այդ մետրոն գիտես քան տարի արդեն խոստանում են ամեն տարի։ Մենք էլ ենք մոռանում ուղղակի, որ իրենք խոստան։ Լավ, ես ուզում հիշեցնեմ քաղաքապետարանին, որ դուք խոսք եք տվել, որ կունենանք եւս մեկ կամուրջ։ Ահա հիմա երաժշտություն։ Գնացինք։ Շնորհակալություն Երևանին, իսկապես գեղեցիկ, տոնական, պոզիտիվ եւ բարի երկեր նոր տարի բոլորիս բարի մտքերը թող կատարի։ Իսկ ինչ վերաբերում է եղանակին, հուսանք, որ այն 2 օրվա ընթացքում հրաշքով կփոփոխվի։ Քանի որ այսօրվա, այո, ջուն եմ ուզում, որպեսզի ամանորը լինի լիարժեք, բայց տարեվերջին մայրաքաղաքում հաստատ աշնանային եղանակ է լինելու։ Ինչի՞ աշնան, գարնանային։ Այո։ Այո, գարնանային կարող ենք ասել։ +10 է լինելու այսօր, պատկերացնում ես։ +10 ուրեմն աստիճան տաքություն։ Բայց երևի էլի ջուն կգա թե չէ, նոր տարուն չգիտենք, Երևանի մասն է խոսքը, բայց սարերում հաստատ եւ լեռներում ջունը գալիս է եւ ջուն արկա է։ Միջալից ասում են, որ այսօր այնքան լավ տեսարաններ են բացվում մեր առջեւ, որ 23 կիլոմետր հեռավորության վրա կարող է տեսանելիություն կա։ Այո, պատկերացնում եք, չափել ես քանի կիլոմետր ես տեսնում։ Սովորաբար խցանումների պատճառով շատ քիչ։ Իմ սիրած բառերն ես օգտագործում, ինձ ներվայնացնում ես։ Լավ, ասենք եղանակային պայմանների, իսկ փակված ճանապարհներ բան կա, այդպեսի լուրեր։ Մշտական դեպի ամբերտը դեգի միջև մայիս ամիսը Լարսը փարկածո բացվել է, ասում են աստվածները եթերային մարդատար ավտոմեքենաների համար, բայց բեռնատարները դեռ այնտեղ են, այսինքն մի գուցե ձեր նոր տարվա նվերները մի քիչ ուշանան, հա։ Դեկտեմբերի 28-ին Հանրապետության առանձին հատվածներում սպասվում է քամուրջ գնացում լեռնային առանձին մարզերում գետնաբուք, իսկ Երևանում մինչև ամսի 31-ը, ինչպես նաև հունվարի 1-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, բայց այստեղ եւս ուժեղ քամիներ կդիտվեն։ Օդի ջերմաստիճանը դեկտեմբերի 29-ին եւ 30-ին աստիճանաբար կնվազի 3-ից 5 աստիճանով։ Ինչպես ասացինք, Ստեփան Սմինդալարսը բաց է մարդատար ավտոմեքենաների համար, իսկ մարզերում նոր բառ, իսկ երկնաբուք էլ է լինում, գետնաբուք երկնա, ձնաբուք նաև, գնդաբուք։ Լավ, շատ բարի։ Մարզերի մասին տեսանյութով գնանք ծանոթանանք եղանակին։ Եղանակի տեսություն Շանթի եթերում, դուք էլ ուսումնասիրեք հայերեն գեղեցիկ լեզուներ։
Վերադարձանք եւ այս ընթացքում ես Հայաստանի Հանրապետության որպես քաղաքացի ծանոցում ստացա Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-ից։ Պատկերացրեք, այն կլոր բանի մասին էր, քնինքների մասին։ Այն հումարի մեկից չեն լինելու։ Չէ, բայց միջև հումարի պետքը պետք է լինի։ Ես միջև 2025 թվականը ունեմ։ Այդ փողերի վերադարձը, բայց դա 1000 դրամ է, ոչինչ, թող դա էլ Ամանորյանը վեր լինի իրենց։ Այդ տենց է կանոն, որ կամուրջ են սարքելու մեր երկրում վերջը, եւս մեկ։ Լավ, դե հունվարի 1-ից քնինքները պետք չեն, բայց միջև հունվարի 1-ը քնինքները պետք են ցինելես։ Մի մոռացեք դրա մասին։ Անկամ եթե դա դեկտեմբերի 31-ն է։ Այո, անկամ եթե դեկտեմբերի 31-ն։ Իսկ մեր առավոտները շարունակում են քաղցր ու օգտակար լինել վիտամիններով հարուստ անտարի բնական կոմպոտների շնորհիվ։ Վայելեք Ամանորն այս անմահական անուշահամ մրգերով եւ հատապտուղներով լի կոմպոտներով։ Ելակի, հոնի, դեղցի, բալի ու ազնվամորու արտակարգ համեղ գունեղ քաղցրահամ եւ ամենակարևորը բնական կոմպոտները կբարձրացնեն ձեր տրամադրությունն ու կհագեցնեն ծարավը տանելով դեպի ամառ ու անտառ։ Անտարի բնական առանց կոնսերվանտների կոմպոտներ ձեզ, ձեր երեխաների, հյուրերի համար առօրյայում ձեր կյանքի լավագույն առիթներին ու իհարկե Ամանորին։ Իսկ մենք այսօր վայելում ենք ազնվամորի։ Այո, քանի որ ուզում ենք, որ մեր ազգը լինի էլ ավելի ազնիվ, հնարավոր է այդպես, էլ ավելի ազնիվ, ահա, լավ, լինենք էլ ավելի ազնիվ, թուրքը հազա, մի հատ է խմի, Անան հուզվել է, կամուրջի մասին պատմությունը որ իմացավ, շատ հուզվեց։ Լավ, անցնենք առաջ եւ շարունակենք մեր այսօրվա առավոտյան եթերը։ Ինչ բան ունենք ասելու ազգին։ Ունենք շատ հետաքրքիր նորություններ դպրոցականների մասին։ Դպրոցներում արձակուրդներ են, բայց արդեն հայտնի են հունվար ամսի 12-ը։ Բայց ուզում եմ հասկանամ, ես դպրոցականը ինչի է քիմիկվանից լարում։ Լավ նորություններով ենք լարում։ Որ իմանան, որ հունվարին, որ իմանան, որ ամառը իրենց հետ ինչա լինելու, հա։ Այո։ Հունվարին չէ, հունվարին ինչու ամառը։ Ինչ է հունվարին լինելու, ես էլ արվեցի։ Հունվար ամսին 12-րդ դասարանի սովորողների պետական ավարտական քննությունների օրերը արդեն հայտնի են լինելու։ Հունվարին։ Առաջին շաբաթվա ընթացքում արդեն սկսվում են։ Երկու անգամ են, չէ՞, հիմա քննությունները։ Քանի որ ավարտական դասարանում երկու քննություն են հանձնում, կարող են հանձնել կամ սկզբում, կամ վերջում։ Կամ երկուսն էլ կարող են հանձնել, մարդկա ուզում է երկուսն էլ հանձնի, չէ՞, կան այդպես լավացնի արդյունքները, այսպես ասած։ Այսինքն, հա, առաջին անգամ կարող ես հանձնել, եթե դուրը չի գալի արդյունքները, կարող ես եւս մեկ անգամ վերահանձնել, այսպես ասած։ Բայց կարող ես առաջին անգամ հանձնել եւ վերջ։ Ընդունվել։ Օկեյ, օրերը պարզ են արդեն։ Հնարավորությունները ավելի շատ են, քան մեր ժամանակ, այսպես ասած։ Օրերը պարզ են։ Հումանիտին հանձնում ենք հայոց լեզու եւ գրականություն, 12-ին մաթեմատիկա, 16-ին էլ հայոց պատմություն։ Այ հայոց պատմության հարցը լուրջ է, քանի որ այդեղ վիճելու բաներ կան, չէ՞, փաստեր կան։ Լավ, հուսանք որ մինչև հունվարի 16-ը այդ հարցերը կլուծվի, միջալուց ասում են, որ մյուս տարի այդ գրքերի բոլոր սխալները, սխալ քարտեզները եւ այլն արդեն ուղված կլինեն։ Դա էլ է լավ լուրջ հաջորդ տարվա համար։ Տակ Իսկ մեծահասակներին եկեք առաջարկենք գինի խմել, քանի որ մեզ են միացել կարած գինիները։ Երեխաները լավ քնություններ հանձնեն, պապաները, մամաները, տատիկները, պապիկները, հոպարները, մորկուները, հորկուները պետք է կարած խմեն։ Tierras de Armenia ընկերությունը, որի շրջանակներում ստեղծվել է կարած գինիների նախագիծը, հիմնվել է 2004 թվականին արգենտինահայ բարերար Էդուարդո Էրնեկյանի ներդրումների շնորհիվ։ 2010 թվականին շուկա հանելով իր առաջին արտադրանքը, կարասը սկիզբ դրեց հայկական գինու վերածննդին եւ շարունակում է մնալ առաջատար հայկական գինին։ Գինիների յուրահատուկ համի ու բարձր որակի հիմքում ընկած են Արարատյան դաշտավայրում գտնվող 400 հեկտար մակերեսով խաղողի այգիները, որոնք նախագծվել եւ մշակվում են շրջակա միջավայրի նկատմամբ պատասխանատու վերաբերմունքով։ Կարաս, ջերմ պահեր, հիշողություններ ու վայելեք Ամանորին, Սուրբ Ծնունդին ու կյանքի այլ պահերին։ Անկամ գովազդի ժամանակ է կարելի կարաս խմել, այսինքն պետք է կարաս խմել, որ օրդ լավ լինի։ Գովազդ շանթի եթերում գնացինք։ Վերադարձանք գովազդից եւ
քանի որ տարվա վերջը ամփոփում ենք նաև ինչ-որ շատ կարևոր բաներ մեր երկրի, մեր սպորտի մասին եւ այդ ամփոփումները պոզիտիվ են։ Մեր առավոտը այսօր չեմպիոնական։ Այո, դարձյալ չեմպիոնական է։ 17 ոսկի, 8 արծաթ, 11 բրոնզ, փոքր միջազգային մրցումները չհաշված, 2023 թվականը շատ բեղուն էր սպորտային մարմնամարզիկների համար։ 2024 թվականին օլիմպիական տարի է լինելու։ Մեր տաղավարում են սպորտային մարմնամարզության Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Հակոբ Սերոփյանը եւ չեմպիոններ Համլետ Մանուկյանը եւ Մամիկոն Խաչատրյանը։ Բարև ձեզ։ Նաեւ պետք է ասել, որ Հայաստանի Հանրապետության այս տարվա լավագույն սպորտսմենների տասնյակում Արթուր Դավթյանն էլ ընդգրկված։ Շնորհավորում ենք նաեւ նրան։ Լավ տարի ձեզ համար, թե լավ տարի չէր։ Ինչ կասեք։ Բնականաբար արդեն մեդալների քանակը ասում են լավ տարի էր, բայց շատ լավ տարի չէր։ Որտեղ մեր Արթուրը Դավթյան կարող աշխարհի չեմպիոն դառնալ, որտեղ ողորակավորման փուլում 5 օր առաջ ինքը աշխարհի չեմպիոն էր, ուղղակի եզրափակիչը ստացվեց, ու վնասվածներ խանգարեց, բայց մենք մարմնամարզիկներս միշտ դա հաշվի չենք առնում, այդ կապ չունի, վնասվածքը լինի, պետք է լինի։ Ինքը այդ հնարավորությունը վերջի ակորդը ուղղակի, որ ստացվեց շատ լավ տարի կներ, ընդհանրապես շատ լավ էր։ Իսկ ինչ սպասելիքներ կան 2024 թվականից, բացի նրանից, որ օլիմպիական տարի է։ Մենք շատ սպասելիքներ ունենք, փորձենք քիչ ասենք, շատ անենք։ Ու մենք միշտ այնպես էլ հենց այդ բանովի շարժվում ենք։ Մենք ունենք երիտասարդների Եվրոպայի առաջնություն, մեր երկու տարին մեկալում աշխարհի առաջնություն, Եվրոպայի առաջնություն, որը հենց Համլետը Մանուկյան, Մամիկոնը Խաչատրյան, երիտասարդների Ռոբերտը Գյուլումյան եւ չորրորդը դեռ պետք է ընտրենք եւ մեծահասակների։ Մեր առաջի խնդիրը, որ երիտասարդների համար դա է, միայն դա այդ կարևոր մրցումները, միջազգային փոքր մրցումները արդեն չենք հաշվում։ Կա հենց ուրեմն փետրվարից մենք սկսում ենք աշխարհի 4 փուլեր անցնելու գավաթներին, այնտեղ օլիմպիական վարկանիշ խաղարկվում, ակնկալում ենք գոնե 1-ը ձեռք բերենք։ Մենք ունենք 4 ռեալ մասնակիցներ, որ կարան մասնակցեն, Արթուրն էլ է մասնակցելու, բայց Արթուր արդեն ունի որակավորումը։ Հիմա տեսնենք ոնց կլինի, գոնե 1 ակնկալիք ունենք։ Եվս 1 բացի Արթուրից, Եվս 1 բացի Արթուրից, դե հնարավորություն ունենք ամեն երկրից թույլատրումը 3 մարզիկ։ Մի գուցե 3 շնչ ստացվի, բայց մենք ակնկալում ենք գոնե 1-ը պետք է լինի հիմնականում օղակների վրա, որոնց որ մենք ուժեղ ենք անպայման տրադիցիոն։ Տանես, դուք ինչ կասեք, տարին բեռնավոր ես, հաղթանակներ ունեցաք, բերկրանքներ ունեցաք, վերելքներ ունեցաք, ինչպես է վիճակը։ Աշխարհ առաջնությանը լավ մասնակցեցինք։ Ու մեղմ ասած լավ մասնակցեցինք, այո։ Շատ լավ մասնակցեցիք, գրաթիվ։ Հարկ աստծո, կարողացանք մեր երկրի դրոշը բարձր պահել։ Եվ արդեն պետք է ավելի լավ պարապենք, որպեսզի մյուս մրցաշարերում էլ կարողանանք նույնպես մեր ազգի պատիվը բարձր պահել։ Երիտասարդները կամաց-կամաց մոտիկանում են այն մեծահասակների մակարդակին, այսպես ասենք։ Այդ դուք հարց տվեցիք, ես այդ ժպտալով հպարտությամբ եմ ժպտում։ Ասեմ, հիմա երիտասարդների հետ կապված ես ավելի մի քիչ մանրամասն ասեմ։ Թուրքիայում մեր մրցումներ անցկացվում, երիտասարդները առաջ անգամ աշխարհի առաջնություն են մասնակցում, դեռ մեծ իրադարձություն է, թե ինչ վիճակում, հոկե վիճակում կներ, բացի այդ երկիներ կապ ուներ։ Իմիջից մի հատ նախատեպ ասեմ, ես տեսնում եմ պարամունքների ժամանակ իրանք ինչ որ ուզում են խաչ անեն, բայց ոնց որ աման չէին։ Ես ասեցի տղա, խաչակնկվեն։ Խաչակնկվեն։ Նոր մոտիկան, հա։ Ասեցի տղաներ ջան, դա շատ լավ բան է, խաչակնկվեք։ Ու հենց Թուրքիայում, որ եթե ուշադրություն դարձ ովքեր որ տեսել են, խոսել են դրա մասին եթերում։ Իրանք մի բան էլ սկսեցին ավել խաչակնկվել, դա լավ է, շատ լավ է, խնդիր չկա, աննախադեպ արդյունք եղավ։ Համլետը Մանուկյան կրկնակի աշխարհի չեմպիոն մրցումների ժամանակ մեր համար էր արդեն զարմանալու, անակնկալ էր, որտեվ այդ նժուկ թափերում մենք շատ լարված էինք, սպասում էինք, դե հենց փոքր են տրիբունաց հուշում էինք ինչ որ մի բան էր, երկրորդ տեղն էլ Մամիկոնը, դա մեծ արդյունքն է, շատ բարձր, օղակներ ուղղակի ուշադրություն է հատուկ չէինք դարձնում։ Մեկ է նայում ենք, մենք նորից չեմպիոն դառնում, ուղղակի զարմանալու էր։ Կարենք մենք բազմամարտ ունել, պայքարեինք, մենք ունենք պատտածողը Թույլ, Համլետը Մանուկյան բազմամարտում մասնակցում էր, 4 գործիկից հետո բազմամարտում առաջի տեղ էր գրավում։ Անակնկալ էր թիմը, որ 4-րդ տեղ գրավեց, աշխարհում շատ բարձր արդյունքը, շատ մեծ։
Ու մենք շարունակեցինք օլիմպիական եվրոպական փառատոնում մեր թիմը առաջի անգամ պատմության մեջ թիմային երրորդ տեղ գրավեց Եվրոպայում։ Այնպես որ երիտասարդների համար դրանից լավ ուղղակի չէր կարելի։ Հարցս նրանում էր, որ այս տղաները մեր սպորտի և մեր մարմնամարզության ապագան են։ Այդ խնդիրը, որ երիտասարդներից դառնում են մեծահասակ արդեն, կա ձեր սպորտաձևում էլ և այդ պրոբլեմները։ Կա, բնականաբար, մի հատ օրինակ ասեմ, Համլետի մեր նժույգ թափերի գնահատականը այնքան բարձր էր, որ Եվրոպայի առաջնությունում երկրորդ տեղ գրավածին էր։ Բացի դա, ուրեմն 8 տարեն անում, իսկ մեծերը 10 տարեն անում, Համլետն էլ 10 տարի անում, բայց արդեն 8-իր ընդ հաշվում ավելի ցածրից է գնահատվում։ Այսինքն ինքը շատ բարձր գնահատական ստացա, որ մեծահասակների մեջ մասնակցեր, ինքը Եվրոպայի մեծահասակների առաջնություն տեղ կգրավեր։ Մենք ունենք Բաղդասարյան Էրիկը, որ արդեն անցավ մեծահասակների, որտեղ 18-ից հետո 19 ու մինչև 100 տարեկան բոլորը իրար հետ են մասնակցում, 14-ից 18 տարեկանը երիտասարդ են։ Մեր մոտ պատանիներ չի լինում, երիտասարդներն են։ Այնպես որ մենք հիմա պատրաստում ենք այսօրվանից, որովհետև այս տարի մեջ շատ մեծ իրադարձություն եղավ մեր համար, որը 27 թվականին ստորագրվեց, որ Եվրոպայի առաջնությունը պետք է անցկացվի Երևանում։ 27 թվականին այս երկուսն էլ լինում են արդեն մեծ, 19 տարեկան, այսինքն մեծահասակների հավաքականում են լինելու, ու այսօրվանից մենք աշխատում ենք, որ ունենանք լավ թիմ մեր հայ հասարակությանը, ճանաչում են սպորտային մարմնամարություն, բայց այդքան չէ, որ գան տենան ու ոնց որ Համլետը ասեց, պատիվները բարձր պահենք, իրականում տեսնեն իրանց աչքով, որ հետագայում շատ ավելի զարգանա մեր մարմնամարությունը։ Պարոն Սերոբյան, աղջիկների մոտ այդ երիտասարդների ու մեծահասակները կարծես թե խառնված են իրար, այսինքն շատ ավելի փոքր տարիքով աղջիկները արդեն մեծահասակների հավաքականներում մասնակցում են տարբեր մրցումներ, տղաների մոտ դա այդպես չէ, ինչու՞։ Ասեմ ձեզ, ես աղջիկներին այդքան լավ կարող է հիմա չպատասխանեմ տարիքային շեմը, ես գիտեմ, որ 2 տարի իջացրած է, այսինքն 12-ից 16, 16-ից մեծահասակների։ Ինչ է համարա դա լինում, որտեղ աղջիկների մոտ 4 գործիքը, մերը 6 գործիքը, դա 1, երկրորդն է աղջիկները կան, որ դուք նայում եք սենց տարիքային, ասենք չինացիների, ճապոնացիների, թվում է թե 12 տարեկան, բայց իրենք 22 տարեկան են։ Ուղղակի մարմնամարություն։ Կազմվածն է այդպես։ Անպայման մենք ընտրում ենք տենց։ Ուղղակի պրոֆեսիոնալ մարմնամարություն պարապելու համար մենք ընտրում ենք ավելի փոքրամարմին, ինչքան հնարավոր, մենք նայում ենք ծնողներին, որովհետև ավելի, ասենք, իր հասակը, եթե մեծ է, դժվար է այդ պտույտները կամ մյուսը, այնպես որ իրանք ավելի մեծ են տարիքով, քան երևում է։ Դա է խնդիրը։ Իսկ մեր աղջիկների, տղաները տեսնում ենք, որ փայլում են ամենուր, աղջիկների մասին ինչ կարող եք ասել։ Ուրեմն աղջիկների հավաքականի հետ հիմա աշխատում է մեր շատ լավ մարզիկ, որը Էդուարդ Գևորքյանը, որը 10 տարի քաթարում էր աշխատում, ճիշտ է տղաների հետ, արդեն 2 տարի է մեր Հայաստանում է, ինքը գլխավոր մարզիչն աղջիկների, շատ լավ աշխատանք է տանում, դժվարություն կլինի, որովհետև միանգամից ակնկալել մարմնամարություն արդյունքը սխալ է, գոնե 5 տարի պետք է անցնի, որ նոր երևա, կստացվես թե չստացվես, լինում է խոսակցություն, օրինակ հիասթափություններ, դե մենք շատ լավ ընկերներ ենք, ես փորձում եմ իրան համոզել մնա աշխատի, որտեղ ինքը որ լավ բարձրակարգ մարզիկ է եղել, ուզում է շատ արագ լինի։ Հետո մի հատ սենց բախ կա մեր հայ ազգի մեջ, չէ, աղջիկներին շատ չեն ուզում այդ ծանրաբեռվածությունը ստանա։ Օրինակ գեղարվեստական մարմնամարությունը այդքան ծանրաբեռվածություն չունի, ինչքան մեր սպորտայինը։ Փորձում են ավելի մեղմ լինի, ավելի տան, որպես կին մեծ, քան թե այդ ծանրաբեռվածությունը իրոք ահավոր է, իրոք դժվար է, մի գուցե դրանից, հետո ազգային հատկությունը շատ շուտ են զարգանում, որ արդեն հասունությունը շատ շուտ է սկսում, արդեն դժվար է։ Եվ խնդիրներ առաջանում, այո։ Պարոն Սերոբյան, դուք օլիմպիադա են նաև բացի նրանց, որ մեր գլխավոր մարզիչն եք հավաքականի, նաև ունեք այլ ստատուս, որը որ շատ կարևոր է թե մեր երկրի պատմի համար իսկապես, թե մեր տղաների համար, որտեղ կունենանք մարդ այնտեղ, որտեղ որ սովորաբար մարդ չենք ունենում, այսինքն դատավորների մեջ չէ դա։ Դա ինչ է տալի մեր հավաքականին, նախ եկեք բոլորին բացատրենք և ինչ է դա այդքան կարևոր և սա աննախադեպ բան է կարծես թե։
Ես ձեզ ասեմ, արդեն 4-րդ օլիմպիական խաղերն են։ Ուհ, որ մենք ունենք մարդ։ Ես անձամբ, հա, մրցավարություն եմ անում, ուղղակի դեն ստացվեց։ Ես մրցավարությունը, ասենք 2006 թվականին, ուղղակի պետք անպայման իմանա, այս կանոնադրությունը գլխավոր մարզի չէ, որպեսզի գրագետ վարություն էր դնի, դրա համար քննություն տվեց, ուղղակի դեն ստացվեց, լավ հանձնեցի ու մնացի մրցավար։ Հրավեր ստացակ, այսպես է ասած։ Չէ, պետք է հանձնես, որտեվ կան, որ չեն հանձնում, կատեգորիաներ կա ավելի բարձր, նո ստացվեց, դրա համար ես մրցավարություն մնամ անում։ Դա այդքան ժամանակ չենք հասկանում, ինչքան օգտակար էլ, գնում ենք պարտադիր մրցավարը պետք է լինի, թե չէ տուգանքալ մուծվում ամեն մրցումներին։ Դրա համար ես գնում էի, ասենք մրցավարություն էի անում, ավելի երիտասարդների, բայց այդքան չենք հասկանում, թե ինչքան կարևոր է։ Դու պետք է այնտեղ ներկայացուցիչ ունենաս անպայման, ես ուզում եմ հատուկ շեշտեմ, ոչ թե կարիերիստ, որ ես ցույց տամ, ինչքան լավ մրցավար եմ, այլ պետք է լինի մրցավար, որ մեր գնահատականներին տիրություն անենք։ Ինչ արժանի են տղաները, որ ստանան սուբյեկտիվ մարզաձևը, որտեղ մի քայլը, օրինակ, եթե ավելի մեծ քայլը լինում, 3 տասնորդականը, փոքր քայլը, օրինակ, մի տասնորդականը, դիմացից, ուրիշ ձև է երևում, կողքից, ուրիշ ձև է երևում, իսկ մի տասնորդականը մեդալներից գցում է։ Այն ժամանակ, երբ որ լինում է մրցավար, լուրջ մրցավար, որը որ հասկանում է առաջինը, որը մարդկային գործ ունի ու կպահանջի մրցավարներից ավելի ճիշտ օբյեկտիվ դատելու, մրցավարը որ պետք է հանի 3, կհանի մի 10-որդական, դա կանոնադրության մեջ կարելի է, թույլ է տվում, ամ 2-10-որդական ավել կամ պակաս։ Այնպես որ շատ կարևոր է այ աշխարհի առաջնությանը, ես ուղղակի շատ կարևոր էր ռեյտինգայիններ, վարկանիշայիններ, խնդիրներ կար, ես մրցավարություն չարեցի, որտեղ շատ բարդ էր լինելու, առավոտից իրիգուն 2 օր ես պետք է հաշվարկներն անեի, ով ինչտեղ է գրավում, ոնց է ստացվում, իմ առողջությունն էլ արդեն խնդիրն է ես ունեցա ժամանակին, դրա համար ես մրցավարություն չարեցի։ Մեր Մերդինյան հարությունը ինքը 3-րդ տեղն էր վստահ, 33 18-ականով ինքը 4-րդ տեղ գրավեց, փայտի մեդալ, 2-4-րդ տեղ ունեցանք, ունեցանք մենք 5 մասնակից 5 եզրափակիչում, այդ ամեն ինչը, բայց այդ մրցավարություն ես պետք անեի ու մյուս անգամ ոչինչ, առողջությունը թող մնա մի կողմ, ես պետք է անդեղ եմ անպայման։ Օլիմպիադայում հաստատ ընդդեմ եմ։ Անպայման, հրավեր կա, այդ արդեն ես միջազգայինից եմ հրավիրված, ես իրանց աշխատող եմ։ Ահա, բարո։ Ինչպես եք նոր տարվուն պատրաստվում։ Հիմա մարզումներ ունեք, չունեք, հարցակուրտի մեջ եք, ռեժիմը պահում եք, չգիտեմ, սննդակարգ պետք է հատուկ ունենաք նոր տարուն, դժվար է հայկական նոր տարուն մի քիչ տատիկների, տոլմաների, բաների հետ պայքարել։ Ինչտեղ մարզվում ենք, խոսք չկա, թե ուզում ենք մի բանի հասնել, պետք է քրտնաջ։ Հիմա եք մարզում փաստը։ Այո։ Դա 31-ին էլ է գնալու մարզման։ Նա, այո։ Իսկ սննդակարգը ինչ է գտում, օրինակ այսօր։ Ինչ չեք ուտում։ Հատուկ սննդակարգ չենք պահում։ Եթե մրցումների ժամանակ մոտեկանում է մրցումները անելու ժամանակը, աշխատում ենք մի քիչ քիչ սնվել, որպեսզի քաշները շուտ չկա այդպիսի բան, որ դուք ձեզ արգելում եք, որ օրինակ չի թխվածք չի կարելի ուտել։ Չէ, դե որոշ ժամանակ լինում է, որ գազավորված ընտանիքներ չեն խմում, բան։ Բայց կարոտում եք։ Դե, որ մարզիչները չեն տեսնում, գնում եք արդեն։ Չէ, դե այդ մեզ համար էլի, մեր համար էլ։ Հասկանում եք, այսինքն դե մեզ էլ են ժամանակ իր ասում, բայց մենք կարծես թե դրա համար չեմպիոն չդարձանք։ Սիրված ուտեստ նոր տարվա սեղանից ունեք։ Ես տոլմա եմ շատ սիրում։ Ավանդական տոլմա։ Դա ինչ կասես դու։ Ես էլ եմ տոլմա շատ սիրում, բայց ամենաշատը որ սիրում եմ իշլիկ յուղթը։ Ավելի իշլիկ յուղթը։ Ձմեր պապիկին նամակ գրել եք։ Չէ։ Իսկ ինչ կուզեիք ձմեր, պատկերացեք ձմեր պապիկը լսում է դես, ինչ կուզեիք։ Աննան օրինակ էլեկտրոմոբիլ է ուզում, խոստովանել է, ազգը լսել է, ձմեր պապիկն էլ, բայց իր էլեկտրոն լարսում կանգնած է, չի գալու այս տարի։ Դակ ձեր ինչ կասեք։ Խաղաղություն եմ ելել մեր երկրի։ Նո, դա օքեյ է, դա բոլորս ուզում ենք խաղաղություն, անձնականը վերենք ասում։ Անձնական դից չենք մտածել, էլի չգիտենք։ Մեդալներ, ոսկե, հաղթանակներ։ Այդ միայն մեզանից ու մեր մարզիչներից է կախված։ Ձեր պապիկից կախված։ Չէ, խելացի երիտասարդությունը։ Աննա, այդ էլեկտրոմոբիլները քեզանից կախված։ Ձեր ձմեր պապիկին ես ուզում։ 100%։ Կեսը արդեն հավաքել է։ Կեսը հավաքել է, այն կեսը ձեր պապիկից։ Պարոն Սերպյան, դուք ինչպես եք անցկացնում նոր տարին։ Ընտանեկան տոն է դա ձեզ համար։
Եթե թույլ կտաք, ես ասեմ ձեր պապուցին ինչ կուզեի։ Խան մարդկանց խան հարցը։ Ես կուզեի օլիմպիական ոսկի մեդալ։ Այո, բոլորը ստանալները լավ մասնակցեն, բայց գեր խնդիրն է օլիմպիական ոսկի մեդալ։ Որ լինի, մենք կունենանք կառավարության միջալը շատ լավ ամեն ինչի նայում մեր մարզիկներին, ոնց որ ասացիք, ձմեր պապիկ այն շատ լավ պարգևատրվել են հենց մեր տղաները ստալիկով։ Ուրեմն, եթե լինի օլիմպիական չեմպիոն, օրինակ Դավթյան Արտուրը կամ Մյուսը, կլինի նոր դահլիճ իր անունով, այսինքն մեր դահլիճներից մեկը կավելանա, դա գերխնդիր է մեր համար շատ-շատ, բանրամարությունը ասենք ավելի շատ զարգանա, որովհետև այսքան չարչարանք, այսքան դժվարություններով գնում ենք, դահլիճը կկառուցվի մի հատ, բայց թող լինի երկու հատ, երեք հատ, տարբեր մարզաձևերի համար կա բանրամարություն զարգանա, ձմեր պապուց ես հետ եմ խնդրում, աստված դա իրականանա, իսկ ընդհանրապես մենք օրինակ անցկացնում ենք նոր տարին, թե երկրորդ տարին է, մեկնում ենք երկրից 4-5 օրով, աշխատում ենք ծվրվենք, փորձենք հնարավորին ծվրվել, ուղղակի եթե քանի որ իմ ծնողները դրվող չէին, անպայման տանը իրանց կողքը, հին ավանդական մարդ եմ, մշեցի եմ, իսկ դրանից հետո գալիս են աշակերտները, մարզիչները, շատ ավելի լարված ալում, մեղք ենք մի քիչ հանգստանանք, դրա համար դուրս ենք գալի, փորձենք անջատվենք, որովհետև արդեն հունվարի 30-ից մենք այդ գնում ենք ուսումնամարզական հավաք ու գնումա փուլերը շատ-շատ բարդ են, փորձենք անջատվենք, շատ դժվար է, բայց փորձում ենք անջատվենք։ Իսկ տղաները ինչպես են դիմավորում, ընտանեկան միջավայրում է կամ անորը դիմավորելու։ Հիմնականում միջավայրում։ Որտեղ այս տարիքում որտեղ պետք է դիմավորել։ Գնում են ընտանիքով, օրինակ, տաք երկրներ։ Բայց այն ընտանական միջավայրը չէ, դա ընտանեկան։ Կամ ընկերներով են հավաքվում, ինչի՞ չէ, արդեն մեծ տղաները։ Այո, արդեն մեծ տղաներ են եւ մեծ չեմպիոններ են։ Մաղթենք ձեզ հաղթանակներ իսկապես, թող 2024 թվականին ձմեր պապիկը բերի այն ամենը, ինչին արժանի ենք իսկապես, քանի որ երկար ճանապարհ է բավականին, փայլուն հաղթանակներ, փայլուն մարզիկներ ունենք եւ շատ կարեւոր է որ մեր հավաքականում այդ սերնդափոխությունը կատարվում է ճիշտ ժամանակին եւ շատ ճիշտ ձեւով եւ չունենք մենք այդ տարբերությունը որ մեծահասակները փայլում են, հետո ունենք ինչ որ անդունդ, հետո նոր երիտասարդները, այսինքն սաուն ձեւով տղաները կգան եւ կմտնեն այդ հավաքականը։ Շնորհակալություն ձեր աշխատանքի համար, բոլոր մեր մարզիկներին բարևներ ենք ուղարկում, բոլոր մարզիչներին մաղթում ենք հաղթանակներ եւ իհարկե որ չունենան ոչ մի ձեւի վնասվածքներ, իհարկե։ Եվ մնացած արդեն ինչպես ասացիք, ձեր ձեռքերում է, ձեր ուղեղներում է, ձեր սրտերում է, շարունակեք լինել այդպիսին եւ հաստատ հաղթանակները կլինեն։ Ինչ կասի Աննա։ Աննան ասի, որ կարևորը իհարկե առողջությունն է առանց վնասվածքների, առողջությունը որ լինի, վստահ եմ, որ այնպիսի ներուժ ունեն մեր երիտասարդները, որ մնացած ամեն ինչին կհասնեն իրենց համառությամբ եւ նպատակ աշխատանքին։ Ոչ մեն երիտասարդները, բոլորը, բոլորը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն դերասականի համար։ Եվ գիտեք, շատ կարևոր է, որ լինում են հաղթանակներ, այ միգուցե այս պահին ինչ որ մի փոքրիկ տղա տեսավ այս ամենը եւ ասեց, ինձ էլ տարեք, ես էլ եմ ուզում դառնալ չեմպիոն։ Գովազ գնալուց առաջ ասենք, որ մարմնամարզության մեջ դուք կամուրջ բան ունեք, չէ՞ տենց, կամուրջ։ Այդ կամուրջը ուզում եմ էլի հիշեցնել մեր քաղաքապետարանին, որ խոսք է տվել, որ կամուրջ պետք է կառուցի 5 տարվա մեջ եւ կարեւորը չմոռանալ դրա մասին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իսկ հիմա Գովազ Շանթի եթեր։ Գովազ։ Վերադարձան Գովազդից եւ ժամանակն է խոսել փափկության մասին։ Bellissima Covers-ն առաջարկում է ոճային եւ հարմարավետ ծածկոցների մեծ տեսականի։ Դրանց շնորհիվ ձեր փափուկ կահույքը կարող եք պաշտպանել անցանկալի կեղտաբծերից, փոշուց, անգամ կենթանիների ճանկերից։ Bellissima Covers, իտալական արտադրանք, որակյալ գործվածք, գունային բազմազանություն։ Նախատեսված են ցանկացած, այդ թվում անկյունային եւ ոչ ստանդարտ փափուկ կահույքի համար։ Ամրացվում են հատուկ հարմարանքով եւ չեն սահում։ Լվացվում են հեշտությամբ, պահպանելով իրենց տեսքն ու որակը։ Փոխեք ձեր տան ինտերիերը ընդամենը մի քանի րոպեում։ Bellissima Covers, հարմարավետ հագուստ ձեր կահույքի համար։ Փափուկ կահույքին, փափուկ հագուստ։ Հասցեն է Հրաչյա Քոչարի 1 կոտորակ 3, հեռախոսը համար 011 28 21 10։ Թող ձեր կահույքն էլ այս տարվա մեջ փոխվի։
Չէ, նո, կամ հիմա կարող եք փոխել, որ տարին ավելի լավ լինի։ Ոչ թե կահույքը փոխել, այլ կահույքի հագուստը։ Տեսքը, այո։ Так, իսկ հիմա շատ ակտուալ թեմայից կարող պետք է խոսենք, որը անհանգստացնում է հատկապես երևի կանանց, տղամարդիկ այդքան էլ չեն մտածում սովորաբար, ինչպես չգիրանալ ամանորին։ Ինչպես չգիրանալ, ես գիտեմ, պետք է մի քիչ-քիչ ուտել եւ մի քիչ-քիչ խմել, օրինակ, եւ շարժվել բավականին շատ ու վերջ։ Պարզվում է, մասնագետները գտել են այդ հարցերի պատասխանները եւ նրանք շատ մոտ էին հենց քո ասածին։ Ես մասնագետ չեմ իհարկե։ Так, պետք է հետեւել ածխաջրերի եւ շաքարի քանակությանը, հետո օգտագործած ալկոհոլի քանակությանը։ Որքան ավելի շատ եք ուտում եւ որքան ավելի շատ ալկոհոլ եք օգտագործում, այնքան ավելի շատ կալորիաներ եք ստանում։ Վաու։ Օրինակ, երբ տոներին հյուր եք գնում, ընտրեք 1 գավաթ այնպիսի ըմպելիք, որը կվայելեք եւ ոչ ավելին, այսինքն պետք չէ չտեսավարի խմել, այսպես ասած։ Գավաթեկա, գավաթեկա, էլի։ Կարելի է մեծ գավաթ ընտրել, կարելի է փոքրիկ, առհասարակ, այո։ Եվ սպորտը շատ կարևոր է նաև։ Նո, սպորտը միգուցե ոչ այդքան, ինչքան շարժվել է, քանի որ սպորտը ոչ բոլորը կարող են զբաղվել, բայց պետք է օրվա մեջ, օրվա ընթացքում, նո, գոնե 4-5 կիլոմետր փորձեք քայլել, տարբեր, չգիտեմ, հիմա, քանի որ օրինակ այս ավտոկայանը տեղերը, որ թանկանում են, կարող եք մի քիչ ավելի էժան վայրում ավտոմեքենան ձեր թողել եւ ոտքով գնալ այնտեղ, որտեղ որ առաջ գնում եք ավտոմեքենայով, ինչու ոչ։ Մեր քաղաքապետարանը փաստորեն մտածում է նաև մեր սլացիկ, ուրեմն, տեսքի մասին եւ կազմած։ Շնորհակալություն ձեզ։ Так. Տոնը իհարկե տոն է, բայց պետք է ուղղակի հետևել քաշին եւ այն չավելացնել եւ նիհարել պետք չի լինի։ Հա, այդ դեպքում եթե դուք գիտեք, գոնա դուք քո քաշի գիտես։ Այո։ Ամեն օր կշռվում ես։ Ամեն օր չէ, ամիսը 1 մոտավորապես։ Որ խնդրի չունես գիրանալու։ Բայց հակառակը մի ժամանակ կար նիհարում էր։ Այո։ Հա, փաստորեն դու դու ուտես։ Հա, դե քեր։ Բայց ես աշխատում եմ էլի առողջ ծնվել եւ ամանորյա տոները։ Դա որն է, այնտեղ ինչ եմ առողջ։ Առողջ ալկոհոլ ընդհանրապես չեմ օգտագործում։ Так, աշխատում եմ քաղցրը քչացնել եւ խմել։ Համեղ է, բայց այդ պահին լավ ես քեզ զգում, բայց հետո հոգնածություն է լինում ընդհանուր, որովհետեւ Գոր գաթա ես ուտում հոգնում ես։ Շաքարը այդ պահին չի տանում։ Ինքան ես ուտում գաթա, որքան հոգնում ես։ Գաթա չեմ սիրում։ Բայց ինչ ես սիրում, քաղցրավենիք։ Քաղցրավենիքի շոկոլադ հիմնականում։ Իսկ խաշ սիրում ես։ Ոչ։ Այ որ խաշ սիրեի, կկշտանայի եւ քաղցր էլ չէի։ Լավ բան է, խաշը լավ բան է, քանի որ խաշը օգնում է մարդկանց ձերբ ազատվել ավելորդ ինչ-որ խնդիրներից, որտեղ խաշի ընթացքում դա ոչ միայն սնունդ է, չէ՞։ Դա շփում է։ Բայց Ну, այդքան շատ չեն, գիտես, ինչքան որ դա չափազանցված է ինձ թվում է։ Այո։ Ինձ համար խաշ ուտելու այդ արարողությունը ընկերների հետ հանդիպելու, ընկերների կոլեգաների հետ հանդիպելու եւ ինչ որ ջեր մթնոլորտում ժամանակ անցկացնելու ավանդույթ է։ Դե պարզա, որ հիմա բոլորը խոզի բուդ են ուտելու, տոլմա, ինչ որ բլինչիկներ եւ այլն, եւ այլն, բայց դե խաշի մասին եկեք չմոռանանք, չէ՞ որ սա վեր ավանդական ճաշկերույթներից մեկն է եւ ճաշկերույթ է, որը որ օգնում է օրինակ ձեր բազատվել ավելորդ ալկոհոլից։ Գիտես, որ լավ խմած ես լինում, գինով ցած ես լինում, հաջորդ օր անպայման պետք է գնալ խաշ ուտել եւ ամեն ինչ գալիս է իր տեղը։ Հրաշալի առաջարկ բոլոր նրանց, ովքեր գինով ցած են լինում։ Խաշի մասին տեսանյութ՝ բարի ախոր խաշ։ Դեկտեմբեր ապսում ենք դեր գտնվում, հաջորդ ամիսը հունվար է, թե դեկտեմբերում, թե հունվարում անվանումների մեջ ռետար կա, այսինքն խաշ կարելի է վայելել։ Մտածեք դրա մասին եւ վայելեք երաժշտություն այս պահին։ Այո, գնանք լսենք երաժշտությունը եւ վերադառնանք տաղավար։ Երաժշտություն առանց խաշի։ Շնորհակալություն Վանին, Նեմրախմբից միջալոց շատ մեծ հաջողությամբ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ունեցան համերգներ մի քանիսը եւ արդեն հունվարի սկզբին կունենան համերգներ Հայաստանում։ Վերադառնում են տուն։ Այնպես որ բաց մի թողեք հնարավորությունը այս գեղեցիկ կատարումները live լսելու, live կենթանի։ Կենթանի լսելու հնարավորություն։ Բոլոր զուգընկերները անգլերեն այնքան լավ գիտեն, որ սպանում են ուղղակի։ Так, խոսենք մեր գործընկերոջից։ Եթե բանան են ծալագա խմում, այս կոմպոտը ես վախում եմ չհասնի։ Մի քիչ էլ, ահա մրգերով։
հրաշալի է։ Մեր առավոտները շարունակում են քաղցր ու օգտակար դինել վիտամիններով հարուստ անտարի բնական կոմպոտների շնորհիվ։ Վայելեք ամանորն այս անմահական անուշահան մրգերով ու հատապտուղներով լի կոմպոտներով։ Ելակի, հոնի, դեղցի, բալի ու ազնվամորու արտակարգ համեղ գունեղ քաղցրահամ և ամենակարևորը բնական կոմպոտները կբարձրացնեն ձեր տրամադրությունն ու կհագեցնեն ծարավը տանելով դեպի ամառ ու անտառ։ Անտարի բնական առանց կոնսերվանտների կոմպոտներ ձեզ, ձեր երեխաների, հյուրերի և հարևանների համար։ Առօրյայում ձեր կյանքի լավագույն առիթներին և իհարկե ամանորին։ Իսկ մեր կյանքի առիթներից մեկը նաև գովազդն է։ Դեկտեմբերի 28-ը գովազդը, այսօր իմի ջայլոց կինոյի միջազգային օրն է։ Շնորհավոր ենք բոլոր կինոսերներին և կինոնկարողներին։ Իսկ հիմա գովազդ շանթի եթերում։ Վերադարձան գովազդից եւս մեկ անգամ հիշենք մեր սիրելի Կարասին։ Կարաս գինիները յուրահատուկ համի եւ բարձր որակի հիմքում ընկած է Արարատյան դաշտավայրում գտնվող 400 հեկտար մակերեսով խաղողի այգիները, որոնք նախագծվել եւ մշակվում են շրջակա միջավայրի նկատմամբ պատասխանատու վերաբերմունքով։ Այնտեղ աճում է մոտ 30 խաղողի սորտ, ինչպես էնդեմիկ, այնպես էլ միջազգային։ Անվանված ի պատիվ հնագույն հայկական կավեանոցների, Կարասը համադրում է հազարամյա գինեգործական ավանդույթներն առաջատար տեխնոլոգիաների հետ։ Այս պահին Կարասի ապրանքատեսականու մեջ մտնում է մոտ 20 անուն ապրանք, ինչպես մոնոսորտ գինիներ, այնպես էլ կուպաժավորված։ Կարաս, ջերմ պահեր, հիշողություններ, որը կարող եք վայելել ամանորին, Սուրբ Ծնունդին և այլ կյանքի պահերին։ Դե ինչ, հայկական գինեգործությունը հնուց է գալիս, իսկ մենք այս պահին գնում ենք պաստորեն դեպի հեռավոր անցյալը, քանի որ Հորդանան։ Դեպի Հորդանան, դեպի 12-րդ դար։ Ես չգիտեմ, Հորդանան չկար ինձ թվում այն ժամանակ, այլ պետություններ էր այդտեղ, բայց Հորդանանում 12-րդ դարի, ուրեմն, սկզբում Խաչակիրների կողմից հիմնադրված ամրոցում գտնվել են երկու ուրեմն սալիկ, որոնց վրա կան հայերեն գրվածքներ։ Եվ իտալացիները, որոնք որ այնտեղ աշխատում են, իտալացի գիտնականները հրավիրել են Հայաստանից մեր գիտնականներին, որոնց գլխավորել է պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Համլետ Պետրոսյանը, նա գնացել էր Հորդանան, ուսումնասիրել էր, տեսել էր այդ ամենի իր աչքերով և հիմա եկել է մեր տաղավար, որ այդ ամենի մասին պատմի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Լավ։ Նախ երբ եք վերադարձել Հորդանանից։ Ուրի մի ամիս առաջ, մա լավ էլ չեմ իշում։ Ինչ է կատարվում, եթե ամրոցի մասին եք մի քանի բառով պատմենք։ Ընդհանրապես բանը այդ տարածքը, որ շատ հաճախ կոչվում է նաև, ասենք, Սուրբ Երկիր, դա հին տարբեր կրոնների, հիմնական կառույցների բան, և շատ մեծ հետաքրքրություն է ունեցել մինչև այսօր։ Հորդանանում վիճակը այդքան էլ հենց բլավ չէր, որովհետև պատերազմը ընթանում, ճիշտ է, Հորդանանը փորձում է չեզոքություն պահպանել, բայց զբոսաշրջային հոսքերը բանը բավականին կչացել են։ Դառնալով մեր թեմային, ասեմ, որ ընդհանրապես Սուրբ Երկրի հանդեպ հայերի հետաքրքրությունը դարերի պատմություն ունի, քրիստոնեության ամենաառաջին դարերից, բանը Հորդանան գետը դա, չգիտեմ, առասպելական լիքը պատմություններով, այնտեղ ակրտվել է Քրիստոսը, այնտեղ կառուցվել են բազմաթիվ ուրեմն եկեղեցիներ, հիանալի նկարներ են, հաղճասալեր են եւ այլն եւ այլն, եւ հայության ուշադրությունը միշտ սևեռված է եղել այդ տարածքի վրա։ Զարմանալի է, որ բուն Հորդանանում կոնկրետ հայկական հետքեր իդեմս հայերեն գրությունների բանի չեն պահպանվել, մենք համագործակցում ենք դվինի մեր արշավախումբը Ֆլորենցիայի համասարանի հետ, դա միջազգային ամենամեծ արշավախմբերից մեկն է Հայաստանում, և հետաքրքիր է, որ մեզ նախ և առաջ ուրեմն հուզում էր այն հարցը, թե ինչ մշակութային կապեր կարող են լինել Հայաստանի և Սուրբ Երկրի միջև, հատկապես հնագիտական տվյալներով։ Ես կարող եմ ասել, որ Դվինը քաղաքակրթական մեծ կենտրոն է եղել, և Դվինյան արտադրանքի բազմաթիվ նմուշներ իրենց զուգահեռները ունեն մերձավոր արևելքի բազմաթիվ հնավայրերում, այդ թվում նաև Հորդանանում։ Սա մեր ամենակարևոր, կարծեք թե, խնդիրն էր, թե Դվինյան արտադրանքը, հատկապես ջնարական
շապատ խեցերենը, ֆայանսը, ինչ զուգահեռներ ունեն այդ տարածքների հետ։ Եվ ունեն հասը վերջի։ Հա, եւ ես կարող եմ ասել, որ իհարկե Դվինյան արտադրանքը շատ ավելի բարձր գեղարվեստորեն, շատ ավելի որակյալ է, եւ մեր հնագետների իտալացի անընդհատ փորձում են այսպես կոչված դա միջազգանորեն կոչվում է իսլամական խեցերեն, թե ասենք ինչ ընդհանրություններ կարող ունենալ, սա մեր խնդիրներից մեկն է, բայց զարմանալիորեն ուրեմն անբանը 22 թվականին բանը այդ շոու բակամրոցը, որ խաչակիրներն են հիմնել 12-րդ դարի սկզբներին, եւ ինքը գոյատևել է մինչեւ 17-18-րդ դարեր, ասենք գործել է, եւ շատ հետաքրքիր է, որ բանը 12-րդ դարի վերջերին այդ ամրոցը նորից ուրեմն դառնում է Թատերաբեմ, եւ բանը Սալահադինը ստեղծում է Այուբյանների հարստությունը, իմիջալուց դա շատ հետաքրքիր, որ Սալահադինը դասյարակվել է Դրինում։ Ուզում ասեմ, այնքան հետաքրքիր։ Նա ազգությամբ քուրդ է եղել, չէ՞։ Այո, բայց սովորաբար իրենք ասենք, այո, քրդական մի դինաստիա է, եւ այդ կապերն էինք հետազոտում։ Սալահադինը, եթե ինչ որ մեկը չգիտի, դա ամենահայտնի արքաներից է այդ դարաշրջանը, եւ մարդ, որը որ վերջեվերջով Ռիչարդ Արքայի դեմ է պայքարել նաև, եւ դարձել է շատ-շատ ֆիլմերի եւ գեղարվեստական գրականության հերոս, բայց նա պատմական իրական դեմք էր։ Շատ հզոր։ Եվ մենք այդ հարցերով ենք զբաղված, ընդհանրապես Ֆլորենցիա համալսարանի հետ երևի 14 տարի է մենք հետազոտում ենք Մետաքսի ճանապարհը, շուտով լույս կտեսնի Եղեգիսին նվիրված մեր ընդհանուր գիրքը, եւ հանկարծ իմ կոլեգաները հայտնեն, որ իրենք այնտեղ, ուրեմն այնտեղ գլխավոր եկեղեցու հարավային բակը մաքրելուց նույնիսկ պեղումներ չեն արել, այլ ասենք այդ քարերը դասավորելիս գտել են երկու սալաքար, որոնց վրա կան հայերեն արձանագրություններ։ Ընդհանրապես Հորդանանում հայկական գոյության մասին սկսած մոտ արապես 11-րդ դարի վերջերից բավականին տեղեկություններ կան, հատկապես ասենք Քիրակ քաղաքը, Սալտ քաղաքը, որտեղ ուրեմն եղել են հայկական եկեղեցիներ, պահպանվել է ձեռագրերի հիշատակարաններ, այդ ամենը կարծեք այդ կերպարը ստեղծում էր, բայց հնագիտորեն որևէ փաշ չկար, եւ ահա այդ երկու սալերը, որ գտնվել են հայերեն արձանագրությամբ, մենք նաեւ դրա համար գնացինք, դրանք երկու փոքրիկ սալեր են, երկու անուններով Հակոբ, գուցե Յակուբ, որովհետև այնտեղ հնչյունափոխության խնդիր կա, եւ երևի Չերքես։ Այսինքն իրենք էս մի եսի մի ինչ որ տես սենսացիոն բաներ չեն զուտ, բայց որպես էկրանի վրա արդեն կարող ենք տեսնել։ Չէ, էկրանի վրա սա չի, բայց սա ամրոցն է, ասենք։ Սա ամրոցն է, ամրոցը բանը հետո ասենք նորից վերակառուցվել է, խաչակերներից հետո կան հիանալի ուրեմն բաներ, արաբերեն արցանագրություններ, ինքը կարծեք թե տարբեր ժամանակների, տարբեր մշակույթների, ասենք շատ հայտնի է իրենց բանը, օճարի եփման գործարանը, որը դասականներից մեկն է, ձեծ ստանալու ուրեմն գործարանը, որը շատ շատ կարևոր է, եւ ահա մենք գնացել ենք հենց այդ արցանագրությունների համար, ու մոտավորապես այսինքն արցանագրությունները նույնիսկ ասենք այդքան էլ բարդ չի դրանք կարդալը։ Այո, կարդալը, ընդ իսկ ինչ է սա, իսկ ինչի դտոնը։ Ուրեմն նախնական տպավորությունը այնպիսին է, որ սա ինչ որ կառույցի պատի սալեր են, ինքը ասենք տապանաքարչի, կոթող չի, առանձին կանգնեցված մի բան չի, եւ սա մեզ հույս է տալիս մտածել, որ պեղումների միջոցին հնարավոր է նաեւ գտնել այն կառույցը, որին պատկանել են այս սալերը։ Մենք հստակ մտադրություն ունենք այս աշխատանքները շարունակելու, մենք կապի մեջ ենք նաև Հորդանանահայ համայնքի հետ, իմիջիայլուց դերևս 2 տարի առաջ որոշ նկարներ են ինձ ուղարկել, ինչ որ կոթողներ, որոնց գուցե խաչքարի նման են, հենց Մադաբայում կա, Քիրակում կա, բայց մենք չհասցրեցինք այդ բոլոր հնավայրերը այցելել։ Հիմա մենք մեր կոլեգաների հետ իտալացի մի մեծ ծրագիր ենք նախատեսում, որ առաջիկա գունը 3 տարիների ընթացքում մենք հնարավորություն ունենանք մասնակցել շոբակի պեղումներին, միջալույս իրենք շատ մեծ պեղումներ են կատարում նաև Պետրայում, եւ դա էլ շատ հետաքրքիր է հայերի արկայության մասին բան Պետրայում, այնպես որ մի մեծ ծրագիր ենք մշակում, եւ ես կարծում եմ սա մեր հայագիտության մեջ առաջին դեպքն է, երբ հայ հնագետները մասնակցում են միջազգային արշավախմբի կազմում ուրիշ երկրների պեղումների։ Մենք շատ ուրիշ երկրների մասնակիցների հրավերքով, որովհետեւ այնտեղ կա հայկական հետք։ Այո։
Որովհետև մենք շատ մեծ արշավախմբեր ունենք հնագիտական, մինչև 30, բայց որպես կանոն այդ արշավախմբերը հայկական հնագիտական հուշարձանների հետ են կապվում, այսինքն դրսից գալիս են, մենք համատեղ աշխատում ենք, եւ ես կարծում եմ, թե սա այսպես մի հետաքրքիր պատուհան կարող է բացել եւ նույնիսկ կարող է մեթոդաբանորեն մի ինչ-որ օրինակ լինել, թե մենք մեր ցավոր արևելքի բազմաթիվ մեր հարևանների տարածքներում հնագիտական ինչ-որ նրանցից ստանանք հրավերքներ եւ կարողանան ունենք եւ ամեն ինչ սկսում է առաջին քայլից եւ ես կարծում եմ մենք դա հաջողելու ենք հիմա մենք հատուկ ծրագիրը ներկայացնելու ենք ուրեմն GitPet.com ակնկալելով համապատասխան աջակցություն չնայած մեր իտալացի գործընկերները նույնպես պատրաստ են ֆինանսական ներդրումների մեզ հրավիրելու, պահելու եւ այլն եւ այլն սա շատ լավ համագործակցություն է եւ ես կարծում եմ դվինին զուգահեռ մենք կարող ենք ուրեմն նաեւ այդ ընդհանուր մշակութային կապերի վերհանման եւ իմաստավորի հայկական հետքերի հետազոտությամբ զբաղվել երկրորդ կարեւոր խնդիրը հորդադան հայ համայնքի հետ մեր կապերի ամրապնդումն է ես ուզում եմ ասել որ այնտեղ շատ ջերմ վերաբերմունք կա դեպի հայ գաղութը նույնիսկ բանը հնությունների եւ զբոսաշրջության նախարարությունը շատ մեծ բան էր այս հիացմունք էր ապրում որ ինչ լավ է որ այս բաները գտնվել են ինչ լավ է որ դուք գալու եք մեր հայերը դրա կարիք ունեն եւ ես կարծում եմ մեր կարևոր խնդիրներից մեկն էլ պատմական հիշողությունը մշակութային ժառանգությունը մեր օրյա հորդանանահայ համայնքի մշակութային առաջընթացի գործիքներից մեկը դարձնելն է եւ կարծում եմ միանշանակ մենք հաջողելու ենք այս ամենը Վերադառնալով գրություններին, ինչ է կարծում որպես գիտնական, սա ինչ է, ճարտարապետներն են իրենց անունները թողել, աշխատողներն են, բանվորներն էին, ինչ է դա? Ընդհանրապես բանը, Սուրբ ու բանը, երկիրը, դա նախ եւ առաջ օգտագնացության երկիրը, տեսեք սկսած մոտավորապես 6-րդ դարից մենք ասենք ունենք Երուսաղեմում ուրեմն մոզաիկաներ հայերեն արձանագրություններով նույնիսկ այսօր շատ բարդ է ասել առաջին հայերեն արձանագրությունը Հայաստանում է թե Երուսաղեմում է եւ երբ որ 19-րդ դարի 90-ական թվականներին գտնվեցին մի քանի նման բաներ հայերի հետաքրքրությունը դեպի այդ անցյալը ընդարձակվեց սկսեցին նման արձանագրություններ փնտրել Հորդանանի բոլոր կողմերում ես նկատի ունեմ Սրբազան գետը Եվ ես տեսակետից կարծում եմ, որ կներեք բանը ուշադրությունը դեպի այդ հորդ բանը, այդ վայրերը հատկապես կապված են ուրեմն ուխտագնացության հետ, եւ հիմա մենք ունենք 3 խոշոր, այսպես ուրեմն կենտրոններ, որտեղ բազմաթիվ հայերեն արձանագրություններ կան, դա նախ եւ առաջ Երուսաղեմն է, հետո Հալեպն է, հետո Սպահանն է, եւ բացի դասական արձանագրություններից, խաչքարային հիանալի հորինվածներից, կան նաեւ ասենք փոքրիկ խաչեր, կան փոքրիկ գրություններ, որոնք թողել են ուխտավորները, եւ ամենայն հավանականությամբ այս տեսքը հապշտապ գրելը, որևէ պաշտոնական այսպես ձևավորում չունենալը, բանը հիմք է տալիս մտածելու, որ առաջին հերթին երևի ինչ-որ ուխտավորներ են իրենց անունները թողել հատուկ շրջանակների մեջ, կան նման զուգահեռներ թե Երուսաղեմում, թե Սպահանում, թե Հալեպում, հիմա մենք անկեղծ ասած տենց միջև այդ տենց հատուկ չենք զբաղվել, բայց հիմա զբաղվում ենք այդ խնդիրներով, եւ ես նույնիսկ կարող եմ ասել, որ հավանական ժամանակը երևի 17-րդ դարն է նկատի ունենալով գրության եւ ձևերը եւ հապշտապությունը եւ նման տեղադրությունը բայց հուսով եմ որ ասենք մենք ունենք ավելի վաղ տեղեկություններ եւ մեր աշխատանքները հնարավորություն կտան ավելի վաղ նյութեր նույնպես գտնել այս պայն գովաստ իսկ հետո գովաստ հետո կշարունակենք մեր շատ հետաքրքիր զրույցը Արոն Պետրոսյանի հետ մնացեք մեզ հետ Շարունակենք մեր եթերը եւ մեր հյուրն է պրոֆեսոր Համլետ Պետրոսյանը, խոսում ենք հայա լեզու գրությունների մասին, որոնք գտնվել են Հորդանանում եւ վերադառնալով նորից այդ գրություններին, մեկի վրա գրված էր Հակոբ կամ Յակուբ, մյուսի վրա գրված է Չերկես։ Չերկես դա ինչ է, ազգություն է, մականուն է, ինչ է դա, ինչ եք մտածում։ Չերկեզները դրանք Հյուսիսային Կովկասի հատնուկ էթնիկ խումբ են, բավականին մեծ
ներդրում ունեն ընդհանրապես մեր տարածաշրջանի պատմության մեջ, հատկապես իրենց մարտական ավարարու բնավորության, նրանց մի զգալի մասը եղել են քրիստոնյաներ եւ նույնիսկ նրանց կոչում էին չերքեզահայեր, ինքը եւ ժողովուրդը շատ լավ հայտնի էր եւ դրա հիման վրա առաջացած անձնանունը նույնպես բավականին տարածված էր չերքեզ չարքազդեւով, նորից կարծեք թե ավելի ուշ միջնադարում, ասենք մենք չունենք ավելի վաղ վկայություններ նման անձնանուն, բայց մոտավորապես 16-17-րդ դարերից սկսած այդ ազնանումները կան, ին միջայլուց այն տարածված էր մինչև վերջերս նաև հատկապես Արցախում, Սյունիքում։ Եվ ուզում եմ ասել, որ դա տենց այդ ժամանակի համար տենց հատուկ որևէ էթնիկություն բան չցուցաբերող, դա ուղղակի ազնանում է, որ հայերը օգտագործել են, եւ կարծում եմ, թե ըստ էության այդ անվան ստուգաբանություն ու բանը որևէ տենց բարդություն չի ներկայացնում, բայց ես կուզեի մի երկու խոսք ասել նաև մեր իտալացիների գործընկերների մասին, այդ արշավախումբը ղեկավարում է Միքելե Նուչոտին, որը Ֆլորենցիայի համալսարանի միջնադարյան հնագիտության բաժնի վարիչն է, եւ նրա ամիջական օգնականը Էլզա Բրունոն պրոֆեսոր, որոնք մեզ ընդունել են, ինձ հետ էր մեր հնագետների Ստացյան Ավարդանեսովան, որը զբաղվում է Դվինի հենց ջնարակապատ խեցեղենի հետազոտությամբ, իսկ Էլզա Բրունոն այնտեղի այդ խեցեղենի, հիմա մենք մի փոքր այլ ծրագիր ենք մշակել նաև, ընդհանրապես գիտեք, հնագետությունը ինքը այդպես զուտ միայն էթնիկություն, միայն կապեր ցուցադրող չէ, հատկապես սկսած, չգիտեմ, մոտավորապես 11-րդ դարի վերջերից առաջանում է մշակութային այնպիսի ընդհանրություններ, երբ որ համանման իրերը կարող է գտնել հազարավոր կիլոմետր հեռավորության վրա, եւ մենք Հայաստանի մշակույթի քաղաքակրթական կերպարի հետ կապված որոշակի ուրեմն խնդիրներ ունենք, այսինքն դասական հայագիտությունը փորձել է ամեն ինչ զուտ հայկականի քողի ներքո ներկայացնել, ինչը հայտի չափով նաև իհարկե այդպես ազդել է մեր մշակույթի ընդհանուր կերպարի վրա, հիմա շատ ավելի կարևոր է նաև ցույց տալ այդ բազմաթիվ կապերը, փոխազդեցությունները, նմանությունները աշխարհի հետ։ Ի վերջո մարդիկ բարեկամանում են բան ոչ թե տարաձայնությունների, այլ ընդհանրությունների հիման վրա, եւ ես կարծում եմ, այս խնդիրը նույնպես այս դեպքում շատ կարեւոր է, այսինքն մեր նպատակը ոչ միայն զուտ հայկական հետքերը հայտնաբերելն է, այլև ցույց տալ այն ընդհանրությունները, դրանք քաղաքական են, դրանք դավանական են, դրանք նյութականացված են, այսինքն մի ասպարեզի, այո, որի մասին, երբ որ ասում եմ դավան, մի ասպարեզի, որի մասին կարելի է խոսել եւ որը հետաքրքիր է եւ որը կարծեք թե ավելի մեծ ներուժ ունի միավորելու տարբեր մարդկանց, տարբեր հետազոտողների, ես կարծում եմ, որ այս ցանր պայմաններում, չգիտեմ էլի, սա կարող է ինչ որ մի խմբի համար, ինչ որ մի ասպարեզում, մի լույսի, մի հույսի նոր շող լինի, փորձենք։ Անշուշտ դա հենց այդպես է, եւ շատ կարեւոր է, որ դա հասկանանք ոչ միայն մենք, այլ նաեւ մեր հարևանները, որոնք որ կարծես թե ուզում են ամեն ինչ անեն իրենցով, անեն իրենցով, ապացուցելով որ իրենք են այստեղ, եւ այլ ու այլ չգիտեմ, բայց հայեր այդտեղ եփել գոյություն չեն ունեցել, հայերը եկել են, եւել են, եկել են, բայց ես համոզված եմ դրանով, որ այնտեղ կան ադեկվատ մասնագետներ եւ գիտնականներ, եւ միգուցե օրերից մի օր այդ ամենը փոխվի։ Լրիվ համաձայն եմ, գիտեք ինչ է այդ բանը, հիմա բարդ վիճակ է, հատկապես կապված նրա հետ, որ ավտորիտար այդպես դաժան համակարգերում հնարավոր չի լսել, չեզոք մի ձայն։ Ես որոշ կապեր ունեցել եմ հատկապես Արցախի բեղումների ժամանակ իմ ադրբեջանցի կոլեգաների հետ, նրանք բար անգամ չեն կարող ասել, մենք մի հանդիպում ենք ունեցել, որտեղ 5 ադրբեջանցի էին եւ 7 հայ, միջազգային բանը Ֆրանսիայի ժառանգության ինստիտուտն է կազմակերպել, այդ 7 հայը 8 կարծիք հայտնեցին, այդ 5 ադրբեջանցին մի կարծիք։ Սա այո, ես չեմ կարծում, թե ադրբեջանցի մասնագետները այսօր շատ ենս բերկրանքի մեջ են բանն էլի, որովհետև ըստ էության ցանկացած հասարակության խնդիրը առանձին մարդու ազատության խնդիրն է, եւ այս տեսակետից իհարկե ես մեր հարևաններին այդքան էլ
չեմ նախանձում, բայց ուզում եմ մի խոսքել ասել այս իրավիճակի վերաբերյալ, որ մեզ թվում է, թե մենք գործ ունենք մի կոնկրետ հարևանի հետ, մի կոնկրետ Ադրբեջանի հետ, մենք գործ ունենք շատ հզոր կազմակերպված քաղաքակրթության հետ, որը դարեր շարունակ իրականացնում է նվաճողական նույն քաղաքականությունը, սկսած Սելջուկյան արշավանքից, մոգոլական արշավանքից, չգիտեմ, տարբեր թուրքական ցեղերի արշավանքից, մինչև մեր օրերը. Եթե մենք մտածում ենք, որ ուղղակի սա հակասություն է Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, անկախ ամեն մեկին ով օգնում, մենք չարաչար սխալվում ենք, եւ այդ քաղաքակրթությունը հենց այդպես կլանող քաղաքակրթություն, այսինքն սա ցիվիլիզացիոն իսկապես բախում է, այո, իրենք շարունակելու են, եւ ցավոք այսօր աշխարհակաղակական դիրքավորումը այնպիսին է, որ կարծեք թե ավելի զգուշանում են, կարծեք թե ավելի փորձում են հատկապես եվրոպական քաղաքակրթությունը ավելի ինչ-որ դիստանցիա պահել, քան սրել այդ պայքարը։ Ինչ նորություններ եւ ինչ լուրեր ունեք ձեր Տիգրանակերտից, մեր Տիգրանակերտից։ Միգուցե նոր ֆոտոններ գոյություն ունեն։ Մենք բան հետեւում ենք, գիտեք, որ մենք ստեղծել ենք մոնումենտ ոչ այդ հարթակը, եւ շատ ծեր համագործակցության մեջ են Կորնելի համալսարանի Քոքեջուս Հերիտեջ ոչ հետ։ Իրենք ուրեմն դիեզերքիս նկարներ են ստանում, եւ մենք անընդհատ հնարավորություն ունենք համեմատելու իրավիճակի միջալուց, ասեմ, որ շուտով մենք Երևանի պետական համալսարանը եւ Կորնելի համալսարանը պայմանագիր կընկնեն համագործակցության, ինչը նույնպես մեր նվաճումն է։ Մենք պարտավոր ենք գործել ոչ թե այստեղ նստած, մենք կարող ենք գործել միջազգային ցանցային մակարդակով, եւ դա հաջողում է, եւ իրենք ուղարկել են մի քանի նկարներ Տիգրանակերտից, ադրբեջանցի հնագետներից մեկը, որը այդքան էլ հայտնի չի, փորձել է նորից մաքրել Տիգրանը այդ տարածքում գտնող մզկիթի արջևի մասը, եւ ասենք նույնիսկ լավ տեղյակ չեմ, որ դա մենք տեղել ենք, դա հրատարակել ենք, եւ երկու փոքրիկ բան էլ շուրֆել, այսպես քարակուսի էլ դրել են անտիկ թաղամասերի վրա, իրենք զգուշանում են հատկապես, կամ դեռ չգիտեն ինչպես բարվել այդ ամրաշինական համակարգի հետ, որը դասական հելենիստական է բան, որովհետև այնտեղի պեղումները, թեկուզ ամենաառաջնային նյութերի հրատարակումը ցույց է տալիս, որ այն չի կարող լինել աղվանական, որ այն պիտի լինի մի կայսր, որը ամբողջ փոքր Ասիան միավորել է, որը կարող էր ճարտարապետներ բերել, որը կարող էր դասական մի բան կառուցել, որը տեղական ավանդույթների զարգացում չի։ Մենք հետևում ենք, եւ առայժմ կարծեք թե իրենց քայլերը շատ ավելի համեստ են, եւ բանը ներկայացումն էլ ավելի գիտական չի, այլ հայտարարությունների տեսքով է։ Բարձր դե ինչ, շնորհակալություն պրոֆեսոր Պետրոսյանին հայտնենք, մաղթենք ձեզ լավ տարի գալիք, լի պեղումներով, լի նոր հայտնագործություններով, համագործակցություններով, եւ շատ կարեւոր է իսկապես, որ արդեն գիտնականները ոչ միայն գալիս են մեր երկիր, այլ նաեւ մեր երկրի գիտնականներ գնում այլ երկրներ, որտեղ որ ոչ միայն հայկական հետքերի հետևից, այլ նաեւ օգնելով իրենց գիտելիքներով, իրենց մասնագիտական հմտություններով կոլեգաներին։ Լավ տարին ձեզ մաղթում, շնորհակալություն, որ ձեզ շնորհակալություն եկաք դեր ժամանակ գտաք։ Իսկ մեզ մոտ այս պահին կլինի երաժշտություն, սիրելիներս, մնացեք մեզ հետ։ Սկարս օն Բրոդվեյ, այո, Դարոն Մալաքյան, իսկապես վերադարձանք, եւ Ձմեր Պապիկից խնդրում եմ, որ Սկարս օն Բրոդվեյ գա Երևան համերգով մեծ հաճույքով կգնա։ Մյուս տարվա կարևոր երազանքներից մեկը։ Այս տարի չենք հասցնի արդեն, այո, մյուս տարի։ Այո, մյուս արդեն 2024։ Քո երազանքների մացանք։ Իմ երազանքներից մեկն է, ես շատ երազանքներ ունեմ, սա իմ երազանքներից մեկը։ Իսկ կորի մնացած երազանքների մասին կիմանանք արդեն գովազդից հետո։ Գովազդ եթերում։ Վերադարձանք եւ հետաքրքիր տարվա ամփոփում է նաեւ արե Google-ը, պարզում է, որ միջին 2023 թվականի միջին 1 ամսվա ընթացքում 46,000 մարդ հարցրել է Google-ը ինչպես դառնալ միլիոնատեր։ Չէ, ռուսալկա, ինչպես հայերեն։ Ջրահարս։ Ջրահարս։
64.000 մարդ հարցել է ինչպես դառնալ վամպիր եւ 3600 հոգի հարցել է ինչպես դառնալ ավելի խելացի։ Ինձ թվում է հակառակը պետք է լիներ։ Ինձ էլ է տես թվում, բայց առաջին տեղում խելացին լիներ, մնացածը դուրս կգար։ Մնացած հարցերը դուրս կգար։ Եթե լինեն խելացի, մարդիկ կհասկանա ինչպես կարելի դառնալ ջրահարց կամ վամպիր։ Բայց արդյոք որ մարդիկ ավելի շատ ուզում են դառնալ վամպիր կամ ջրահարց, քան խելացի։ Նո, ինչի՞ս պատճառներով այդպես է իրավիճակը երկիր մոլորակում։ Դա իսկ մենք խոսենք փափկության մասին, քանի որ Bellissima Covers առաջարկում է ոճային եւ հարմարավետ ծածկոցների մեծ տեսականի։ Դրանց շնորհիվ ձեր փափուկ կահույքը կարող եք պաշտպանել անցանկալի կեղտաբծերից, փոշուց, անգամ կենդանիների ճանկերից։ Bellissima Covers, իտալական արտադրանք, որակյալ գործվածք, գունային բազմազանություն։ Նախատեսված են ցանկացած, այդ թվում անկյունային եւ ոչ ստանդարտ փափուկ կահույքի համար։ Ամրացվում են հատուկ հարմարանքով եւ չեն սահում։ Լվացվում են հեշտությամբ, պահպանելով իրենց տեսքն ու որակը։ Փոխեք ձեր տան ինտերիերը ընդամենը մի քանի րոպեում։ Bellissima Covers, հարմարավետ հագուստ ձեր կահույքի համար։ Փափուկ կահույքին, փափուկ հագուստ։ Bellissima Covers-ի հասցեն է Հրաչյա Քոչարի 1 կոտորակ 3, հեռախոսահամար գնալուց առաջ անպայման զանգահարեք։ Կարող է հարցեր կան, որոնց որ պետք է պատասխանեք գնալուց առաջ։ 011 28 21 10։ Իսկ հիմա այն մասին, թե ինչ կարող ենք դիտել տոնական օրերին։ Գրեթե բոլոր մարդկանց ամանորյա հետաքրքրությունների շարքում է հետաքրքիր ֆիլմ դիտելը։ Ինչ ֆիլմեր կարելի է դիտել։ Ինչ խոսքը ինչ ֆիլմերի մասին է, սերիալների մասին է, թե ամանորյա հետաքրքիր կատակերգություն, որը կապ ունի հենց ամանորի հետ։ Ինձ ես հարցնում։ Նո, երևի Home Alone-ը, դասական միգուցե Harry Potter-ը։ Harry Potter-ը այդքան չեմ սիրում, Home Alone-ն եմ սիրում, միգուցե հին ու բարի սովետական մի քանի կատակերգություն։ Լյոխկին պարըմ։ Իրոնիա սուդյուբը էլ ես լյոխկին պարըմ, կարող է դա լինի, ուրիշ ինչ-որ կատակերգություն, էլ ինչ կարող, մեր բակը հիշում եմ, այո, որը որելի կարելի է դիտել, այդպես, իսկ ինչ ես դու առաջարկում։ Ազգին։ Ես ազգին ես չեմ կարող առաջարկել, կարող եմ ասել, որ իմ կարծիքը Home Alone-ն է, որը դասական է, Harry Potter-ն եմ սիրում նաև։ Harry Potter-ը մի 24 հատ կա, որը։ Բոլորը նայում եմ։ Բոլորը։ Հա, այդ ամեն երեքով մեկ ֆիլմ, այո։ Նոր տարին ավարտվեց։ Հատկապես առաջին երկուսը շատ եմ սիրում, իրենք այսպես միշտ առաջինը ամենաուժեղն է լինում ֆիլմերից։ Նա ասում են, այո, ասում։ Եվ նաև Այս մուլտֆիլմեր կան շատ, ամանորյա, Գրինչը, օրինակ, այո, Գրինչը, այո, Գրինչի մասին մի քանի մուլտֆիլմ կա եւ իսկ կարող է այլ ֆիլմեր կան, որոնք մենք չնշեցինք, եկեք գնանք դիտենք տեսանյութը, հասկանանք էլ ինչ են առաջացել։ Ես չգիտեի, որ տեսանյութ կա, այստեղ մենք դի փիլիսոփա ենք։ Ահա, լավ, դիտենք տեսանյութը։ Իսկապես բարի տոներ եւ ուրախ հանգիստ։ Այսօր այսքանը կհանդիպենք դեռ։ Այո, ձեզ լավ արդյունավետ օր եւ տարվա ավարտ։ Ձեզ